Բարև ձեզ, հարցում ենք անցկացնում Մհեր Մկրտչյանի վերաբերյալ, կցանկանաք մի քանի հարց։ Մհեր Մկրտչյանի որ կերպարն է ամենամեծ տպավորությունը թողել ձեր վրա։ Հին օրերի երգը, Նիկոլի կերպարը։ Լավ, շնորհակալ։ Բարև ձեզ, մենք Մհեր Մկրտչյանին նվիրված փոքրիկ հարցազրույց ենք իրականացնում, այսպիսի մի հարց կպատասխանեք։ Ինչ եք կարծում, Մհեր Մկրտչյանն այսօր կհպարտանար մեր հասարակությամբ։ Իհարկե կհպարտանար, քանի որ մեր ժողովուրդը նեղության ժամանակ, տխրության, դժվարությունների ժամանակ միշտ ուրախ ծիծաղել եղել։ Դրա համար Մհեր Մկրտչյանը միշտ ուրախանար այս ժողովրդով մեզանով, չնայած իր դժվար կյանքի, իր դժվարությունների ժամանակ էլ ինքը ուրախ շփտերես դերասաններ։ Մենք հպարտանում ենք։ Շատ շնորհակալ ենք։ Բարև ձեզ, Մհեր Մկրտչյանի վերաբերյալ հարցազրույց ենք կատարում, ցանկանաք պատասխանել մի հարցի։ Ինչպես կարող եք նկարագրել Մհեր Մկրտչյանին 3 բառով։ Հոյակապ հայ, հանճարեղ դերասան, ամբողջ հայազգի պարզանքներից մեր գիգանտ բառը, հռչակավոր մարդկանցից երեակի մեջ առաջինների մի շարքում է գտնվում։ Լավ, շնորհակալություն։ Բարև ձեզ, Մհեր Մկրտչյանին նվիրված փոքրիկ հարցազրույց ենք անում, կցանկանաք մասնակցել։ Մհեր Մկրտչյանի որ ֆիլմը խորհուրդ կտաք երիտասարդներին դիտել։ Շատ ֆիլմեր կան, շատ ուսուցողական ֆիլմեր կան, բայց այս պահին ես երիտասարդությանը խորհուրդ կտամ նայել Տղամարդիկ ֆիլմը, որտեղ այսպես ասած յուրաքանչյուր կերպար ներկայացնում է, թե ինչպեսին պետք է լինի հայ իսկական տղամարդը, այսինքն իրեն սիրած էակին հասնելու համար ինչ ճանապարհներ, ինչ դժվարություններ, ինչ խոչընդոտներ կարելի է հաղթահարել։ Այնպես որ խորհուրդ եմ տալիս նայել Տղամարդիկ ֆիլմը։ Շատ շնորհակալ ենք։ Խնդրեմ։ Որ տերն է ձեր ամենասիրվածը Մհեր Մկրտչյանից եւ ինչու։ Մեր մանկության տանգոն։ Ինչու։ Ինչու, որովհետև այդ մեր կյանքն է։ Շատ լավ, շնորհակալ ենք։ Բարև ձեզ, Մհեր Մկրտչյանին նվիրված փոքրիկ հարցազրույց ենք իրականացնում։ Մի հարց կարող ենք տալ։ Իհարկե, լսում եմ։ Մհեր Մկրտչյանն ուրախ դերասան է, թե տխուր։ Դե ինքը իր կյանքով տխուր կյանք է ունեցել ու իր դերերն են, հիմնականում տխուր դերեր են։ Համապատասխանները իր իրական կյանքին։ Շատ շնորհակալություն։ Խնդրեմ։ Այսպիսի մի հարց։ Կարող եք հիշել մի տեսարան, որը միշտ ոգեշնչել է ձեզ։ Այո, շատ ոգեշնչված եմ նախ ամբողջ Կովկասի գերուհի ֆիլմից, որտեղ Մհեր Մկրտչյանը խաղում է Նինայի գլխավոր դերասանու Քերու դերը, որտեղ նաև այսպես ասած նշվում են, արտացոլվում է հայկական այդ ավանդական ընտանիքի այդ պատկերը, որտեղ Քերին, այսինքն հայրը, մայրը, բարեկամներն էին որոշում աղջկա հետագա կյանքը, ինչպես դասավորվի։ Այո, իսկապես ոգեշնչված եմ ընդհանուր ֆիլմի եւ սցենարը եւ դերասանների խաղը։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզ։ Բարև ձեզ, մենք նախագծային աշխատանք ենք կատարում Մհեր Մկրտչյանի վերաբերյալ, կարող ենք մի քանի հարց տալ։ Որ տերն է ձեր ամենասիրածը Մհեր Մկրտչյանից եւ ինչու։ Մհեր Մկրտչյանի ընդհանրապես իր էությունը հայ արվեստի մեջ շատ մեծ դեր ու նշանակություն ունի եւ ընդհանրապես սովետական մշակույթի մեջ, սովետական արվեստի մեջ շատ մեծ դեր է թողել, իրենով ճանաչել են հայ արվեստը, կինեմատոգրաֆիան, իսկ ընդհանրապես Միմինոն եմ սիրում շատ, բազմիցս նայել եմ, լավ մարդ, ազնվություն քարոզող, ուժեղ մարդ, մաքուր եւ Հայաստանը սիրող եւ բոլորին լավով ներկայացնող մարդու տպավորություն է այդ ֆիլմով թողում, բայց ես գիտեմ, որ նաեւ միշտ ինքը ֆիլմերի նկարահանման ժամանակ իմպրովիզիաներ է արել, իր կողմից ինքը այնպես է մտել դերի մեջ, որ իր կողմից շատ ուրիշ ձև իրեն ներկայացրել է եւ դերը լիակատար, բացարձակ շատ լավ է խաղացել եւ ինքը բոլոր արտիստներից տարբերվել է դրանով։ Շատ ինքնուրույն է եղել իր կամքով,
ոչ մի ձև իրեն համոզել հակառականել չի հաջողվել։ Ես գիտեմ, որ այդպեսին եղել։ Մի փոքր էլ շեղվեմ ձեր հարցից, գիտեմ, որ շատ որոշ դժվարություններ կյանքում տեսնելով հանդերձ, նա շատ ուժեղ մարդ է եղել իր անձնական եւ այլ հարցերում եւ երբեք հասարակությունը չի իմացել, թե ինչ դժվարություններ է ունեցել ինքը կյանքում։ Ես սիրում եմ այդ գիծը, ընդհանրապես մեր տղամարդկանց մոտ, որը մեր օրերում քիչ է։ Կուզենայի, որ լիներ տղամարդկանց մոտ դա։ Եվ փոքր սերունդը այդպես դաստիարակեին, որ կնամեծար լինեն եւ դժվարությունները ցույց չտային եւ չփախնեին դժվարություններից մեր հայ տղամարդիկ։ Լավ, շնորհակալություն։ Բարև ձեզ, հարցում ենք հասկացնում Մհեր Մկրտչյանի վերաբերյալ այսպիսի մի հարց։ Կարող եք հիշել մի տեսարան, որը միշտ ոգեշնչել է ձեզ եւ ինչու։ Հիշում եմ մի տեսարան Միմինո կինոից, որտեղ Մհեր Մկրտչյանը իր ընկերոջը Վախթանգ Կիկաբիձեին մեքենայով ուղեկցում է դեպի այնտեղ, որտեղ հրաժեշտ պետք է տա իրան ու ասում է «Мой друг, я тебя так довезу, что и тебе будет хорошо, и мне будет хорошо». Շատ լավ, շնորհակալություն։